Անհանգստացնող են ճանապարհատրանսպորտային պատահարների, մասնավորապես վերջին շրջանում վրաերթի ելքով դեպքերը, որոնք հիմնականում առաջանում են ինչպես քաղաքացիների, այնպես էլ վարորդների անզգուշության պատճառով։ Հունիսի 13-ից 20-ը ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում գրանցվել է ճանապարհատրանսպորտային 24 պատահար, որից 20-ը նյութական վնասով, 4-ը մարմնական։ Վերջին տարիներին նկատելի է հետիոտների վրաերթ բնութագրմամբ ճանապարհատրանսպորտային պատահարների աճ։ 2021 թվականին գրանցված 102 ճանապարհատրանսպորտային պատահարներից 27-ը հետիոտների վրաերթ բնութագրմամբ է, որոնց հետևանքով զոհվել են 2 և վիրավորվել 27 քաղաքացիներ։ Իսկ 2022 թվականի 5 ամիսների ընթացքում գրանցված 28 ճանապարհատրանսպորտային պատահարներից 7-ը հետիոտների բնութագրմամբ են, որոնք բոլորը տեղի ունեցել Ստեփանակերտ քաղաքում, որոնց հետևանքով բարեբախտաբար չունենք զոհ և ունենք 7 վիրավորներ։ Ճանապարհատրանսպորտային պատահարների մեծ մասի պատճառ է հանդիսանում նաև արագության գերազանցումը, ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց շահագործելը։ Պատահարների կանխարգելման ուղղված միջոցառումների շրջանակում ներքին գործերի նախարարությունը կրկին անգամ կոչ է անում երթևեկության բոլոր մասնակիցներին պահպանել զգուշավորություն, խուսափել դեպքերից։ Նման դեպքերից զերծ մնալու համար ճանապարհային ոստիկանությունը կոչ է անում երթևեկության բոլոր մասնակիցներին և վարորդներին և հետիոտներին, որպեսզի ճանապարհին լինեն ավելի զգույշ, պահպանեն ճանապարհային երթևեկության կանոնները և խուսափենք դժբախտ պատահարներից։ Միայն վերջին շաբաթվա ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայողների կողմից բացահայտվել է առանց վարորդական վկայականի տրանսպորտային միջոց շահագործելու 31 դեպք, 36 վարորդ եղել է անսթափ վիճակում, 191-ը գերազանցել է սահմանված արագությունը։ Ընդհանուր առմամբ շաբաթվա տրանսպորտային պատահարներից բուժհաստատություն է դիմել 4 քաղաքացի։ Դիմում են բոլոր վարորդներին պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները հետիոտների վրաերթ ցուցափելու համար, չկարգավորող խաչմերուկներում չխոչընդոտել երթևեկելի մասը հատող հետիոտներին, կարգավորող խաչմերուկներում նուսացույցի թույլատրելի ազդանշանի ժամանակ հնարավորություն տալ հետիոտներին նրանց ընտրած ուղղությունը ավարտելու համար, հետիոտային անցումներից հետո խցանման ժամանակ մուտք չգործել հետիոտային անցում, պահպանել ճանապարհային երթևեկության կանոններով նախատեսված կանգառի և կայաման կանոններով սահմանված հեռավորությունը հետիոտների տեսադաշտը չփակելու համար։ Հետիոտները երթևեկելի մասով շարժվելիս պետք է քայլեն տրանսպորտային միջոցների հոսքին հանդիպակաց, իսկ առանց շարժիչի հաշմանդամային սայլակներով տեղաշարժվողները, ինչպես նաև մոտոցիկլ, մոպեդ կամ հեծանիվ տանող անձինք տրանսպորտային միջոցների հոսքին համընթաց։ Երեխաների խմբերը թույլատրվում է տանել միայն մայթերով և հետիոտային առահետներով, իսկ դրանց բացակայության դեպքում կողնակներով, բայց միայն օրվա լուսավոր ժամերին և չափահասների ուղեկցությամբ։ Հետիոտները պետք է երթևեկելի մասը հատեն հետիոտային անցումներով, իսկ դրանց բացակայության դեպքում խաչմերուկներում, մայթերի կամ կողնակների ուղղությամբ։ Հետիոտային անցումներից դուրս երթևեկելի մասը հատող հետիոտները չպետք է խոչընդոտ ստեղծեն երթևեկող տրանսպորտային միջոցների համար, իսկ կանգնած տրանսպորտային միջոցի կամ տեսանելիությունը սահմանափակող այլ խոչընդոտի հետևից կարող են դուրս գալ, եթե միայն համոզված են, որ մոտեցող տրանսպորտային միջոցներ չկան։